Հանկարծ չկարծեք, որ ասիկա սխալմամբ, բա միանգամից ներվերը, մերվերը, չգիտեմ ինչ, էս Փաշինօղլուն ամեն քայլ ուղղորդված է ամենամեծ PR-ի ընկերություններեն, միլիոնավոր դոլարներ գնում են, թե օտար երկիրների բյուջեից, թե իր գրպանից, թե ամեն տեղ ճնշելու, թե իրեն ալ ուղղորդելու, իրեն ուղղություն տալու, ըսելու, որ գիտես ինչ, էդ քո կեղծ ձեռով, էդ սրտիկի ձևը որ կնես, որ չգիտեմ ինչ կանես, էդի հիմա ռեյտինգդ ընկել ա, պետք է սև սպիտակ խաղաս, պետք է ջղայն մարդ խաղաս, պետք է սենց բան անես, էդ ժողովրդին իրար դեմ լարես։ Հետո էլ էս էժան, էժան 2 դոլարանոց մի հատ տեսանյութ եք պատրաստել։ Ա, ես ձեր վերջին րոպեներուն ասանք, ինչ ա որ բզդիկ խաղեր որ գնեք, էս անգլերենով կսեն false flag operation, էդ որ գնում ես մի հատ գործողություն են անում, բայց ձևացնում են, որ ուրիշն ա արել, էդ որ մարդ ինքն իրան ա խփում, բայց ցույց ա տալիս, որ ուրիշն ա անում։ Ախ, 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 երեխեքի խաղեր, 2 դոլարանոց խաղեր, բայց ասե, ասե, մի կարծեք, որ վայ, ինքը իր բանը, էմոցիաներում միանգամից դեր չի կայնում, ներվայնային է, ես ինչ գիտնամ ինչ, չէ, չէ, սա պարտվում ա, հստակ է, որ պիտի պարտվի, մասնակցեք ընտրության, սիկտիր արեք։